Եվ այսպես է պետք է լինել։ Այս քաղաքականությունը, որ սկսվել է Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, շարունակվել Ռոբերտ Քոչարյանի օրոք, անպայման պետք է մի օր բերեր ահա այսպիսի հայտարարք, ստրկացուցիչ պայմանագրերի, այսպես էլ լինելու, որից հետո նոր շատերը իրենց աչքով արդեն անզեն աչքով տեսան և հիմա էլ տեսնում են, որ սա կարող է տանել մեզ կործանման, որովհետև հարգացի տակ է հայտնվել հայության արժեքների համակարգը, ամբողջության, հայրենիքի գաղափարը, մշակույթի, պատմական մշակութային ժառանգության խնդիրները, ամեն ինչ հարվածի տակ է հայտնվում։ Եվ եթե մենք համաձայն ենք հենց այսպես առաջարկող այս թեզերով ընդունենք անձնատվությունը Հայաստանի, կապիտուլյացիան, մենք ունենալու ենք կործանարար ընթացք մինչև ամենավերջին կետը, որովհետև այս կապիտուլյացիան մեր ընդունում է ոչ թե մի քաղաքակիրթ պետություն, որը գոնե փորձի պատակեցված իր երկրին ինչ-որ հնարավորություն տալ ապրելու, այլ այդ կապիտուլյացիան ընդունում է մի թշնամի պետություն, որը նպատակ ունի ոչնչացնելու Հայաստանը։ Հենց միայն ցեղասպանության ժխտումը բավարարի համոզվելու համար Թուրքիայի իրական քաղաքականության նպատակների մեջ, ցեղասպանության ժխտումը, որը համարվում է ցեղասպանության եզրափակիչ փուլ աշխարհում բոլոր մասնագետների, քաղաքական մտքի, իրավական մտքի, նաև արդեն քրեականացված է շատ պետություններում ցեղասպանության ժխտումը, քրեորեն պատժելի է Եվրոպայի մի շարք պետություններում, Կանադայում, մինչև 2010 թվականը, Եվրոպական միության, 2010 թվականի դեկտեմբեր ամիսը, Եվրոպական միության բոլոր 27 պետությունները պետք է ընդունեն օրենք, որով ցեղասպանության ժխտումը դառնում է քրեորեն պատժելի։ Խնդրեմ, ուրեմն համաշխարհային միտքը արդեն հասել այս հանգրվանին, որ հասկանում է, թե դա ինչպիսի վտանգավոր քաղաքականություն է ցեղասպանության ժխտումը։ Բայց հայկական քաղաքական միտքը վերնախավի կողմից չի տեսնում, որ այսօրվա Թուրքիայի ղեկավարները Թայլանդների և Էմվերների քաղաքականության շարունակողներն են։ Ուստի մեր կապիտուլյացիան չի նմանվելու Գերմանիայի կապիտուլյացիային երկրորդ համաշխարհային պատերազմից հետո կամ Ճապոնիայի կապիտուլյացիային։ Մեր կապիտուլյացիան տանելու է դեպի վերջնական կործանում։ Ժողովուրդը, կարծում եմ, գնալով ավելի շատ ու շատ սկսել է հասկանալ այս ամեն ինչը։ Եվ նահանջ այլևս դժվար է պատկերացնել, թե ինչպիսի ընթացք կստանան Հայաստանում իրադարձությունները, կտեսնենք շատ շուտով, բայց որ այս բողոքը հնարավոր չի լինելու կասեցնել այնպես, ինչպես կասեցվել են նախկինում Հայաստանում մի շարք սոցիալական բողոքները, ես գոնե դրանը որպես պատմական և քաղաքագետ վստահ եմ։ Եվ ես էլ իմ կողմից ամեն ինչ անել եմ, որ այս բողոքը երբեք չկանգնեցվի, չդադարի, մինչև չհասնի իր նպատակներին, որոնք են Հայաստանի անվտանգության կենսական շահերի ապահովումը։ Հիմա եթե ուզում եք, կարող եմ պատասխանել հարցերին։ Ավելի շատ
Հասկանալի է հարցը, այն ինչ ասում է Հայաստանի ղեկավարությունը, ուղղակի որևէ կերպ չի համապատասխանում իրականության։ Հետո տարբեր ժամանակ, տարբեր պաշտոնյաներ, տարբեր բաներ են ասում, այդ էլ հաշվի առնենք, հստակ չի ասում։ Ամբողջ նպատակը Թուրքիայի աշխարհին ցույց տալ, որ հայերի հետ քննարկվում է ցեղասպանության ելելությունը։ Եվ արդեն թուրքերն են հայտարարել, որ այդ հարցն է քննարկվելու։ Հայաստանի Հանրապետության նախագահն անցյալ տարվա ապրիլի 23-ին Wall Street Journal-ին տրված 20-ին ավելի շուտ 23-ին տպագրվել է Wall Street Journal-ին տրված հարցազրույցը, ասաց, որ եթե թուրքերը վերեն այդ հարցը այդ հանձնաժողով, մենք չենք կարող նրանց արգելել, ուրեմն այդ հարցը պետք է քննարկվի, որևէ կողմ, որևէ կողմի չի կարող արգելել, որևէ հարցի քննարկում։ Եթե պարզ է թուրքերը վերելու է ցեղասպանության հարցը, ուրեմն ասել, որ ցեղասպանությունը չի քննարկվելու, անհետությունը չի քննարկվելու, որ արդեն ասել եք, որ քննարկվելու է, հետո չի կարելի այդպես բացահայտորեն ստել։ Սա է։ Իսկ դրա հետևանքները, գիտեք, շատ ահավոր է։ Տասնամյակներում հայությունը հասել է որոշակի հաջողությունների։ Ես չէի ասի, որ շատ մեծ հաջողությունների ենք հասել, բայց որոշակի հաջողությունների հասել ենք։ Եվ այդ հաջողություններն էլ, այդ սահմանափակ հաջողություններն էլ ջերմելու են այս հանձնաժողովով։ Անմիջապես, գիտեք, պատկերացրեք մի քանի տարի այդ հարցը քննարկման առարկա լինի, թեկուզ մեկ տարի։ Բավարար է դա, ամբողջ աշխարհի համար, որպեսզի ասեմ, տեսեք, հայերն ու թուրքերը դեռ իրար մեջ պարզում են, ով է ում կոտորել, թե որ թուրքերն ասեն, այն է կոտորել մեզ, հուշարձաններ են կառուցել, Իրբիլում, Մերձրումում, բեմադրություններ են իրականացում ամեն տարի իրենց կոտորածների պատվին, կինոնկարներ են նկարել, ֆիլմեր, որոնք ցուցադրում են տարական դպրոցների աշակերտներից սկսած բոլորին, 12 միլիոն աշակերտի ցուցադրել են Սարգելու ֆիլմը, ապահովելով ևս 60-70 տարով թշնամություն հայության նկատմամբ, գլխավոր շտաբի պատվերով են այդ ֆիլմը նկարահանել, կրթության նախարարության միջոցով են 2007 թվականի դեկտեմբերից ցուցադրել Թուրքիայի բոլոր դպրոցներում տարական դասարանցիներից մինչև բարձր դասարանները։ Խնդրեմ, սա է։ Ինչու օրինակ որոշվեց, որ հենց հիմա պետք է սկսել հայ-թուրքական հարաբերություններում նման առաջընթաց, այսինքն ինչ որ փորձեր կառուցել հայ-թուրքական հարաբերություններ եւ երկրորդ հարցը, ինչպիսին է միջազգային համայնության դրա կատարումը այս հարցի եթե չափսեն ճնշումը։ Ուրեմն ինչու հիմա, որովհետեւ վաղուց է ծրագրված ամեն ինչ, սա նոր բան չէ, ես վստահ եմ, որ այս ծրագրերը գոյություն ունեն տարիներ, ուղղակի դետալներն են հիմա ճշտվել, շտկվել, ինչ-որ վերջնական տեսք ստացել։ Ինչու հիմա, որովհետև Հայաստանի համար ամենածանր պահերից մեկն էր, նախընտրական փուլից հետո, մարտի 1-ից հետո, ճգնաժամի մեջ գտնվող պետություն, որը ունի նաև լեգիտիմության խնդիր ղեկավարությունը, այս պայմաններում ամենահարմար պահն է ճնշում գործադրելու համար Հայաստանի վրա, բայց այնուամենայնիվ սա սկսել է վաղուց, իսկ Հայաստանի ղեկավարությունը, ես վստահ եմ, վաղուց է նախապատրաստվում այս ամեն ինչին։ Տեսեք, այս Սարգելին ֆիլմը ասացի, ֆիլմը սկսել է ցուցադրվել 2007 թվականի դեկտեմբերից։ Երբ մոտավորապես կես տարի սկսվել էին հայ-թուրքական բանակցությունները, տեսեք ինչ տարբերություն կա Հայաստանի կառավարության վերաբերմունքի մեջ այս հարցին և Թուրքիայի կառավարության։ Թուրքիայի կառավարությունը
Գնալով այս մերձեցմանը իր ժողովրդի մեջ ներարկում է թշնամություն, Հայաստան կառավարությունը գնալով այս կապիտուլյացիայի իր ժողովրդի մեջ ներարկում է հնազանդություն. Հասկանում եք, այդ հնազանդությունը ներարկվում է տարբեր միջոցներով, հատկապես խորհրդանշական ակտերով, խորհրդանիշներին հարվածելով. Տեսեք, ինչ ասաց Թուրքիայի վարչապետ Էրդողանը սեպտեմբերի 18-ին.